Տիկին Մեցոլա, վերջին 1 տարվա ընթացքում Եվրոպական խորհրդարանը 3 բանաձև և 1 զեկույց է ընդունել, որում նշվում է, որ Ադրբեջանի նկատմամբ պետք է պատժամիջոցներ կիրառվեն։ Արդյոք Եվրոպական խորհրդարանը մտածում կամ պատրաստվում է մեխանիզմներ կիրառել, որ այդ պատժամիջոցները գործնականում կիրառվեն, և մեկ հարց էլ ձեզ, պարոն վարչապետ, Հայաստանը ինչ ակնկալիքներ ունի Եվրոպական խորհրդարանից, մասնավորապես երբ հաշվի առնելով Հայաստանում ստեղծված իրավիճակը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քաղաքացիների հետ, և եթե ցանկանա, կարող եք պատասխանել նաև Տիկին Մեցոլային ուղացարցին։ So thank you very much. It is of course no coincidence that this parliament has been extremely vocal about the resolutions and the reports. Այս քաղաքացիները հայտնել բանաձևեր եւ զեկույցները ընդունվել են չնշող մեծամասնությամբ խորհրդարանում, որը կոչ է արել սկսել հնարավորին շուտ խաղաղության բանակցությունները, ողջունում ենք այն շատ դրական նշանը, որը նախագահ Ալիևը եւ վարչապետ Պաշինյանը համաձայնեցրեցին հաջորդ հանդիպումը Շարլ Միշելի միջնորդության Բրյուսելում մինչև հոկտեմբերի վերջ, ինչու որովհետեւ մեզ համար բանակցությունները Ադրբեջանի մասնավորապես Ադրբեջանի սահմանի համազատումը հաղորդակցության ուղիների խնդիրները և մարդասիրական խնդիրները վերջին ամսվա իրադարձությունները խիստ մտահոգիչ են, և այդ ոգով կոչանալով խաղաղություն, կոչանալով մարդասիրական պաշտպանություն իրականացնել, համոզվելով, որ իսկապես կհասնենք այն նպատակներին, որոնք վարչապետի նշած 3 սկզբունքներից են բխում, դա է մեր նպատակը։ Հաջորդ քայլերը կձեռնարկվեն այլ կառույցների հետ միասին, բայց այս խորհրդարանը քաղաքական մարմինն է, որը կոչ այի, որ մենք առաջատար դաշտ կանձնենք ապահովելու նշված բոլոր սկզբունքները։